Ողջույն։ Ողջույն։ Այսինքն ճաշուն է գեներ։ Բակը։ Զորը։ Արարատը համարյա չկա։ Արևը լրիվ կա։ Կանի չնան չկա։ 8 հոկտեմբերի։ Ահա։ Եվ 23 աստիճան մեր մոտ։ Ահա, հստակ, հա։ Իս ժամը քանիսներ ասացիր։ 5:30։ 5:30 շարժվում ենք տնից, Հայր ջան։ Գնացինք ճանապարհին, ասենք, ուր ենք գնում, ինչ ենք գնում։ Ամեն ինչ վախտին կիմանաք։ Գայի պողոտը, ողջույն։ Ենք ողջունել ենք, կամ չէ։ Շնորհիշ։ Ողջույն։ Բոլոր դեպքերում չի խանգարում ավելնորդ։ Այսինքն միջև հասնում ենք կենտրոն, Հայր ջան, են Բուդա հոլի, են միսը հիշում եք, որ 28-որ հնեցնում էին, դառնում ենք տենց մի միս հնեցրած Կորունից թեքվենք Տերյան, այստեղ են սիրուն ծառեր ամենատված։ Հա, երեք, բայց չկարողացար ցույցտալ։ Հա, տեղ չտվին, ինչ անեմ։ Բայց ես մթան արդեն չել երևի։ Չէ, չէ։ Նույնիսկ եթե տեղ տան, բայց չեմ տալ։ Այսը, հա։ Չէ, չէ, վերև էր։ Վերև էր։ Տերյան Իսահակյան։ Идея продажи книг тоже канула в лету. Эс анкюнерум, че? Гиркере. Эстер обувянный бани в эре. Айо. Верят срецин. Верят срецин. Ничего же нахат зернуцунер. Камель гумарер пет цохсел, ха? Цохсецин порцон. Իսահակյան, Իսահակյան Մաշտոց Խաչմերուկ, գնում ենք լուլուինց հետ ես տարվա վերջի հանդիպման։ Արդեն ճամփրուկները հավաքել են։ Հավաքում են։ Դեռները չեն հավաքի։ Այո։ Պուշկինից դեպի Սարյան, հա, այդ կողմերն է սրճարանը։ Ավելի շուտ Սարյանից իջնենք դեպի Պուշկին, ես տենց էի պատկերացնում։ Թեքվենք Մոսկովյան, Հայ ժողովրդին զիջենք ու պոկվենք։ Ասա անեջում։ Էլ է Սվիտաֆորը մոտ եկար։ Արդեն է Սվիտաֆորը լավ գիտեմ, ոնց է պետք։ Հա, ճանաչում ես արդեն։ Այո, Բաղրամյանի հետ Խաչմերուկին մոտեցանք, Բաղրամյանը կտրեցինք, Մոսկովյանով շարունակենք։ Ես աղբեր եմ, հա, աղբա ինձ տված կանգնելու տեղը, բայց տեղ մութը ինչ կանգնելու չանք։ Այո, ոչ մի իմաստ չունի ստեղ կանգնելու։ Են կողմերը գոնե լուսավոր է, այդ ռեստորանների ու կաֆեների հաշվին։ Թումանյանը այդ Խաչմերուկը կտրենք, ոչ, ստեղ ինչ-որ լուրջ աշխատանքներ են։ Սոնց են սող քանդել։ Սոնց են քանդել, տես սոնց։
Vay vay vay. Չէ։ Ինչ։ Շուտ էին գնում, իրանց հլը կարմիր լույս էր։ Ինձ թվաց կանանց արդը։ Ու Սարյան փողոց։ Այստեղ արդեն լուսավոր է, բայց տեղ չկա։ Այ, ափսոս։ Ինձ կամ գնում ա։ Դրանով զբաղված։ Մեզ պրինցիպի ամենահարմարը զովքի մոտ կանգնելն ա, չէ՞։ Հա, շանսերը մի քիչ զովքի մոտ կան կանգնելու։ Ամեն կարճման հեսա զովքը մոտիկա էլի։ Բայց զովք չկա։ Այստեղ, այստեղ հեսա։ Անե ջան, այդ զովքի պահեստի մուտքն ա։ Այ, ճիշտ է։ Ինձ տեղ էլ չկա, Արմեն։ Դե տենանք էլի։ Ինչ է շտապում։ Ես անջատ եմ, որ կենտրոնանամ։ Մի տեղ գտնվեց իհարկե կանգնելու։ Այնտեղ կոմպոզիտորների տունն ա։ Հիմա մի հատ, քանի ժամանակ ունենք քաղաքին, մեր հանդիպման տեղերի մենեջերը Անի Ժիրայրևնան ա։ Տենանք ինչ տեղ ա նախատեսը էս հանդիպման համար։ Անունը մի րոպե, Պուշկին 41, հա՞։ Սավորի Սավորի Յարջի։ Դե արի մի հատ նայենք, ինձ թվում ա, չգիտեմ ինչի, որ մերոնցից Անդրանիկի ու Անահիտի տան կողմերը պետք ա լինի։ Ահա, այստեղ ա, այստեղ։ Քեզ լատ ենց թվում։ Դե ինձ Մարգարիտան ինչ որ մոտավորապես բացատրեց։ Բայց Մարգարիտան իրանց տան տեղը չգիտի։ Չէ, իրանց տանը չգիտե, բայց ասեց, որ ի՞նչն է։ Դե գնանք հլը այդ մայթ։ Կողքը ասեց ծաղիկի խանութ ա եւ այդ ա։ Անահիտ, բայց մենք եկեղեցու դալանի մոտ էինք կանգնել։ Ավելի հետաքրքիր կներ մի հատ եկեղեցին երեկոյան տենայինք։ Մենք Սավորի Յարջին չփախավ։ Ներս չի մտնի, տեղը գտնենք ու գնանք։ Ավելի լավ չի հիմա գնանք, հետո հետ կգանք։ Անհանգիստ ես, դե գնանք գտնենք, լավ։ Կոկոն մենակ շանել է չի։ Կալայ ջան էլ կա կոկո։ Կալայ ջան։ Հավայ ընդը գրածը հայերեն ասել։ Պանջվում եմ ստեղ։ Այս տղաները հաստատ կիմանան, Անահիտ, հարցնենք, եթե հաստատ գիտեն էլ չգնանք։ Հա, ստեղի աշխատակիցները ասեցին, որ սա Պուշկին 49 ա, իսկ 41-ը ահագին ներքևա կարող ա նույնիսկ Մաշտոցից էլ են կողմը լինի։ Անահիտը ենթադրում ա, որ Պիտուշոկի տեղն ա աստերևույթին։ Հա, ինձ ուտենց ա թվում, այո։ Մի խոսքով գնանք հլը, որ եկեղեցի, քանի նաղդա։ Ինչ լավ Լենա, չէ՞ ես մոսը։ Հա։ Պուշկինի։ Ավելի բանը սալիկա պատել է, նորմալ տես կստացվի։ Այո։ Շատ հավես ա։ Են էլ մեր ծանոթ Beatles ակումբն ա։ Մի հատ որ դուրս գանք, կարան կտեղել մի աչքով նայենք, այն վերևը վերջապես վերցրեցին, ինչ արեցին։ Հետաքրքիր ա էլի, մի բուր հայ ենք, չիմանանք ով ինչով ա զբաղված։ Էս շենքն ա, չէ՞, միլիմետրով կայպես։ Հա էլի, սովետական շենք է էլի, ուղղակի սանենց երևացող տեղ չի էլի, այն միլիմետրով կենց միամիտ իրան բաց ա արել ամբողջ։ Ինչ փողոց էր ընդեղ։ Տիգրան Մեծ։ Ամբողջ Տիգրան Մեծով։ Հետո էլ անցնում էր, են կարճ փողոցյանը մոռացել եմ։
Այդտեղ հասկանում ես, որ համեստությունը լավ բան է, էլի։ Մանավանդ երբ որ պարծենալու բան չունես։ Լավոր ինչ որ մութը, մի քիչ էլ գնանք։ Այս մոմերի վաճառքն է տեղափոխել են։ Սուվենիրներ այնց թվում է։ Մոմերի մանդեղ չէ։ Այնտեղ էր, բայց այնտեղ դատարկ կա։ Այստեղ բակատ ես։ Այո։ Ջուրը գալիս է։ Ուսանց մթության մեջ կորում է ժողովուրդը։ Դեպի մթություն։ Բայց այդտեղ նստարաններ կային, չէ՞։ Նստելու։ Մի հատ այդտեղ նստարաններ, բայց ինչու՞ բան վերանորոգում էր, այդտեղ չեմ կարող հասկանալ ինչը։ Փակ էր, հիշում ես սենց։ Այո, ինձ թվում է այ շենքն է ինձ սարքում ես փոքրիկ։ Էս։ Հա, հենց այդտեղ էր, որտեղ այդ կապույտ բանը վերանորոգիչ։ Կարո՞ղ ես խաչքարնել են դրել։ Ես խաչքարնել ինձ թվում է նորը, որտեղ աչքովս չի եղել։ Ես ինչ շոգ աստեղ։ Հա, փագ է եկեղեցին, մաքրում են արդեն։ Դե չխանգարենք։ Բարև ձեզ, ասեց աշխատող չեմ, ուղղակի երեխայիս օգնել են, ինքն էլ փոխհատուցում ա, ոնց կարա, ճիշտ հասկացա։ Հա, ուրապ, գնաց, շատ արագ, բայց ինչ ունենք հարցնելու, որ պարզ է, չէ։ Սուրբ Զորավոր Մարիամ Աստվածածին։ Այո, մոմերի վաճառքի տեղը տեղափոխել են այն կողմ։ Վարկածը մեր ճիշտ էր։ Այստեղ զգուշ։ Այստեղ զգուշ։ Հա, դե ճիշտ են տեղափոխել։ Սա զանգակատունն է։ Ա չեմ ճանաչել, մազերի գույնը փոխել։ Դենում ես, մազերի գույնը փոխում են, արդեն չեն ճանաչում մարդկանց։ Ինչ լավ երևում է, չէ՞, ես լույսի տակ։ Մանրակրկիտ աշխատանքը։ Անահիտ, այդ Դուբայում էր, թե որտեղ էր գեղեցիկ մզկիթը, որ գնացիք ժամանակակից։ Աբուդաբիում էր։ Աբուդաբիում։ Ինչքան ժամանակում էր ինձ սարքել։ Ոնց որթե նշված չէր ինչքան եմ, այ պրեզիդենտսկի պալատները նախագահի, այ դա 16 տարի, թե 12 տարի էին կառուցում, այդ ասեցի էլի ընդեղ, ասեցի, իսկ սա չենք հարցրել ոնց որթե։ Բայց ես հիշում եմ, դու եկար, ինչ-որ մի հատ ֆանտաստիկ կարճ ժամկետ ասացիր, որտեղ ինձ այդ մզկիթը շատ էր դուր եկել։ Հա, չես հիշում։ Այն վիդեո նկարած, կարաս գցես մզկիթը։ Ինչ-որ նայի ինչ կոմպլեքս է, շոշմելու բան է։ Դեր շատեր վաներ են, նայում եմ ասենց զարմանում եմ, 7 տարի եմ ես կոմպլեքսը
կառուցել։ Լավ, գնացինք ներս։ Հլա ես դրան մեծությանը առ։ Սեբելյան ստրոշը գերվը և մտնում ենք։ Չէ, կցել է չէ, ես հիմա ես մանրակրկիտ աշխատանքը որ նայեցի, աշուշ ձերքով առած, դու հետ վաղթել, որ պատմեցիր, որ տենց արագ են սարկել, տենց հիացած պատմում էր, հետ վաղթել ես մտացեցի, որ մի գուցե դա այդքան ճիշտ չի։ Ինչքան արագ սարկել են։ Դե գիտես, հիշում ես։ Դե ինքը հենց այդ Էմիրատները ընդամենը քանի տարվա պատմություն ունեն, 50 տարվա։ Այդ Գաուդին, որ ասել էր իրը, ինչ էր ասը։ Որ храм должен строиться вечно, հա։ Այո, դրա մեջ շատ խորը իմաստ կա։ Պաճարը պետքա չավարտվի, անընդհատ կառուցվի։ Հիմնադրված գետինը իրանց նախանձելի էր։ Մենք էլ մերոնց բոլոր գետինները դուրս չեն գալիս։ Ինչ գետին։ Այս եկեղեցիների շուրջը։ Հա։ Մոտ հավասար տեղ չկա, ամենտեղ ոտդ մի հատ կպնում ա ինչ-որ մի բանի։ Կամ փոսի մեջ ես ընկնում կամ արիստեղ մի քիչ նստենք, հսա տեղ կա նստելը։ Այդ օրները պարում ենք խմբոցեն։ Էս բակը մի շատ դուրս եկել ա։ Ափսոս մութը։ Հետաքրքիր Անահիտ, Աննին և Արտաշեսը այստեղ են, թե գնացել են արդեն։ Աննի Ագալյանը։ Այստեղ են ապրում իրանք հիմա։ Այդ չգիտեմ, հետ եմ հարցնում էլի, ասում հետաքրքիր այստեղ են, թե արդեն գնացել են։ Բայց որ հանդիպեցինք ինչ ասացին, այստեղ են ապրում իրանք։ Դե իրանք այդ տան հարցերն էին լուծում, շատ ուժեղ, շատ երկար ժամանակ այդ թղթաբանությունը խլեց, Անահիտի տան, իսկ Արտաշեսինը դեռ չէր լուծվել ինչ-որ բաներ։ Անահիտին տան կողմը հիմա այնքան մութա, որ չեմ կարացուց տան։ Ողջույն, ողջույն Անահիտ և Արտաշես, բայց Անի, չէ Անի ենք ասում, Անի են իրան։ Ինձ թվում է հալը կհանդիպենք։ Հա, իհարկե, եթե այստեղ են անպայման։ Այս տապաներն էլ հիշում ես իհարկե, չէ։ Գևոր Քարամյանը եկել մաքրել էր։ Հա, դու ասեցի, որ այդ երեկվա մարդը ճանաչում էր։ Այո, ճանաչում էր, ասեց հոյակապ մարդը, ես որտեղ ասեցի, բայց ինչքան զարմանալի տենց մարդիկ ունենք հասարակ ու շատ լավ գործ աշխատասեր ու լավ գործ անողներ, այ ասեց, գիտեմ, իհարկե շատ լավ մարդ է, ասում է, բայց մի հատ տխուր պատմություն պատմեց, մի քիչ լավ չհասկացա, ճիշտ ասած, արդեն ասել էինք Ռասիա, էլ խոսակցությունը չշարունակվեց։ Ասում է, հրահանգ էինք ստացել, գնացինք ինքը քաղաքապետարանի կանաչապատման բաժնում է աշխատում։ Այնտեղ ինչ-որ ծառեր էր տնկել, պետք է հանեինք այդտեղից, պլանավորված չէր։ Ասում է, ոնց էր այդ մարդը լացելնում, եկավ քաղաքապետարան, բան, ոնց որ թե հետո սախ վերականգնեցին, ինչ-որ հանեցին այդ հրահանգը, երևի մի հատ անկապ չինովնիկ, ինչ-որ մի անկապ բան էր որոշել, ես ասում եմ, Հարություն բախի հանեցիք այդ ծառերը, ասում է, ինչ անեինք Արմեն, հրաման էր, ես այգին մենակ կարանք ենթադրենք, ինչքան գեղեցիկ է,
լույս ժամանակ, այտենում ես լույս ժամանակ գալիս ենք, չենք գնահատում։ Չենք աշնան այստեղ չենք եղել։ Այ այդ գույները չենք տեսել այս այգում։ Աշնանային, գարնանային ենք տեսել ամառվա, բայց այսինքն ուշ աշնանը չէ, էլի։ Ինչ որ նոր լույսեր վառեցին անա, այդ մենք որ եկանք։ Չէ, այս մասը լրի մութ էր։ Հա, մութ էր այստեղ։ Այս էլ սենց լուր բակա լրելա։ Արի մի վարկյան բիթոզների մոտ մտնենք, ես շինարարությունը երևի իրանք չեն, չէ, իրանք ստեղ էին, բիթոզ պապ։ Ինչ էր, այ։ Հա, փադա։ Երևի։ Հա, գրածակ համինցում։ Հա, այսինքն շտով կհամենա։ Ինչ լավ անգլերեն գիտես ոնց։ Դե մի հատ ներխուժենք։ Տեսա։ Չէ, լավ են աշխատում։ Տղաները ստեղ չեն, եղբայրները այս պահին։ Ողջույն։ Գրացիք։ Ես լույսը խիր վառվեց։ Լույսը վառվեց, անհայտ։ Կամերայից։ Լավ է, այս պահին երաժշտություն չկա, մի հատ, ահա, եկավ երաժշտությունը։ Ուրեմն պարզեցինք, իրանք սրա հետ ոչ մի կապ չունեն, ես որ վերանորոգում են։ Ստեղ կբացվեն նոյեմբերին, հետո Անահիտը անցյալ անգամ Pina Colada կոկտեյլեր խմել ու շատ ուզում էր իմանալ, ոնց են պատրաստում։ Ողջույն։ Մեզ համար Բուլղարիայում Ռուբենը, մերոնք առան այդ Pina Colada, պարզվեց դա ուղակի տենց սարկած է, իսկ ստեղ սարկում են լրիվ ուրիշ ձևի, իրանց կամպանենտերով, ինչ-որ կուբայական, չգիտեմ ինչ, ինչ-որ ռոմ, մոմ, Մալիբու խառնում են, մի խոսքով ուրիշ Pina Colada էր։ Չէ, բայց մերն էլ էր շատ լավը։ Այո, մերը ոնց որ սարկած էինք ուղակի գցում։ Այո, հա, ասես մոտարապես նույն ձերն է, բայց առանձին-առանձին կամպանենտերով ենք սարկում, իսկ ձերը արդեն գործարանում սարկած է։ Մի խոսքով գործ չկա քեզ անելու, անա այդ սառույցը գցում ու խմում ես։ Դե արդեն խմել եմ, մի քիչ մնացել է, Մարգարիտայի համար եմ բարի։ Հա, Ինեսանա։ Ես ասա մեքենայով, ասում եմ չեմ կարող խմել։ Ինեսանա շատ հավանել։ Հա, դե Ինեսան բավականին շատ խմեց։ Մնացել է Մարգարիտայի մասը։ Դե գնացինք, մեր ծանոթ երիտասարդները դեպքի վայրում չէին, ասացին։ Դե երևի էստեղ են, չէ՞։ Զանգտանք։ Սենյակը ինչ որ էս կողմերի։ Կանչենք, ասացինք չէ, ժամանակը քիչ է, սովա։ Դե ոչինչ, նոյեմբերին կբացվեն, հեն անդևից ձերքով են անում էս կավը, չէ, իրանք չէ։ Էս ինչ լավ փողոց է, սաղ, սաղ ձերքով են անում։ Կարող է իրանք են։ Չէ։ Որովհետև էտեղ մուտիկ էր ինչ որ, ինձ դիմաց է։ Ֆիգուրաները իրանցը չի։ Ստեղ էլ մեր մարդու իրավունքների պաշտպանն է։ Նստում ես դրոշակներով։ Էս ապտեկ ուպրավլենի շենքը չէ՞ անա։ Այո։ Սպասի, բայց ընդեղ ընդեղ ինչ-որ ապտեկայի նման բան է, դա էլ է մնացել է երևի ինչ-որ, բայց չեմ հասկանում, բայց ոչ մի ցուցանակ չկա,
Պետք է ենթադրել։ Սա է ցուցանակը, ասում ես։ Ողջույն։ Էս դուք եք են կողմը։ Խոհանոցը։ Հա, ես էլ նայում եմ գրածա մարդու պաշտպան, ասեցի ուտելիքներ են սարքում։ Բարի եկեք։ Այո, իսա հնդկական, հա՞։ Չէ, փաբա։ Փաբա։ Մի վաղ ինչ որ հնդկական բան կա, չէ՞։ Գա։ Հիմա չկա այդ հնդկական։ Չէ՞։ Հա, գանք նայենք։ Ոչ ուշամ ես արդեն։ Հա, ուշա ճիշտ է։ Մենք կանցնենք, կնայենք ձեր մոտ։ Այսօր չէ։ Շնորհակալություն։ Ես այլ կարանք պատուհանից, բայց չէ, պատուհան չէ։ Ինչ թվաց պատուհան է։ Ես ներքև է հնդկական ինչ-որ մի հատ բան կար, հիշում ես, մի անգամ մտանք։ Չէ։ Այնտեղ շատ ուրախացանք Մայթի վրա։ Լոր Էստ Կլինիկ։ Լավ, չկորանանք շատ։ 40-44։ Ես Մայթում Պանդերում, ինչ-որ սա չի ելը, որ մեր ուզածը հաստատ։ Այն Պանդարումը 43 համարներ, հիմա կարող ես ա 41-ն ա, չէ, անունը ուրիշ ա, անայ, չէ, էլ չի մեծանում, Մարիկ դայա, ինչ ա, ոչմ մայով ա սկսում, կլասացը, մայով չես, ինստում այն անկյունային ա, գիտես, ես այն օրը տեղ, նկարեցի, բայց անունը չեմ հիշում իհարկե։ Դել տարբերակ չմնաց, սա պետք է լինի 41-ը։ Բայց այստեղ այն կողմն արմեն, որտեղ էս անունը չէ։ Էս անունը չէր, բայց այն կողմն էլ կա, է մի հատ։ Չեմ գալիցներ եք, ասեք օգնեմ ձեզ։ Հա, անունը չենք հիշում։ Սպասեք նայեմ։ 41, Ուշկին 41։ Սրճարանա։ Կտի անա այդ մի հատ։ Մի քիչ էլ գնանք, հա, այս մայթով։ Շատ շնորհակալություն ձեզ։ Մի խոսքով ներքևը չի։ Գնանք։ Ես մեկը Կոստայա կոչվում։ Կողքը։ Հա։ Դիմացը գիտեմ ծաղկի խանութը ես կողքը։ Բայց ուղուլուին կանունը չեն գրի, հա, մենակ հասցեն են գրի։ Չի գրած էր, բանում։ Հա, բայց ես։ Ես էդ ինչ էր բեքգրաունդ, իտալական։ Հա, ես բալկոնը լավացին, չեն կավանում։ Ես աղջիկն էլ ասեց գիտեմ ամեն ինչ, ես անայդ ինչ որ նման անուն է արդեն։ All day breakfast կա։ Արմ, ես անունը գրացա։ Վայ ինչ լավ է։ Սավոյարձի։ Դե տենանք անին ինչ է այս ընտրել մենեջերը։ Մեր երեկոների։ Ուրեմն սա է դեպքի վայրը, հայր։ Ստեղ սենց հետաքրքիր պատը ձևավորել են։ Ես մեկն էլ ահագին Մալխաս ակումբի նման, չէ՞, մի տեսակ հիշացնում է։ Այնքան որ բայց սա դեռ նոր է։ Կոնտրաբաս չի։ Գործի մեջ է ինձ թվում։
Դե իմանայի, սա տեսար չէ, էն էլ մալխասնա, տես ինչքան նման են։ Ես էլ մեր Մարգարիտայի ասաց ծաղիկի խանութը, բայց սա հաստատ նորա, դե չէ մենք կհիշեինք։ Այո։ Ես լավ ձևավորել են հետաքրքիր։ Ճիշտ է։ Աստիճանները։ Աբիդնևին եղացել են, բայց դե գեղեցիկ է։ Դդումների տոնը։ Հելոուին։ Ահա, Հելոուին։ Ամսի 31-ին։ Ահա։ Ինչ մնաց որ 2 օր, 3 օր։ Բայց ամենակ ծաղկի խանութ չի, անա այդ ընդեղ նստած մարդիկ ուտում խնում են։ Սա գրած է Coffee Shop and Bakery։ Ահա, բայց ծաղկի խանութ։ Ուզեցանք Մարգարիտային արդարացնենք։ Դե բայց ծաղկի ուզում։ Դե հետո ինչ։ Ծաղկի վաճառք ես չընտենում ընդեղ։ Կանիսն է իմիջելուց։ Ահա, դեռ ժամանակ ունենք։ Այ են աճակի խանութը այդ հաշտը։ Այ, այդ լավ խանութ։ Նևին մեր ելինելը չկա, միշտ ինձ այստեղից է ծառիկները։ Մեկից գեղեցիկ է օրիգինալ, ոչ Արմենի, 7-23 րոպե է։ Դե ուրեմն հեռը չգնանք էլ։ Ողջույն, մենք էլ համոզված, որ դեռ չեք եկել, պարզվեց։ Մենք ժիրայրի հետ դուրս եկանք մի քիչ զբոսնենք Երևանով, երկուսով մինչև աղջիկները կարոտները առնեն, ու հանդիպեցինք ողջույն Տիգրան Սիրավյան, ինչպես միշտ հետաքրքիր պրոյեկտով։ Տիգրան ջան, հատ պատմի պրոյեկտդ։ Գարեգին ըժ դե իրական առասպել անվանումը։ Մի ժամ 40 րոպե տևողությամբ աուդիո ներկայացում։ Այո։ Խաղում են երկու դերասաններ, Սամվել Բաղինյան և Արա Գևորքյան։ Այո։ Նշվեի մտքերը, պատմությունը, հարաբերությունները Ռուսաստանն այդ ժամանակների, նշվեի Սփյուռքում գտնվելու ժամանակը, անտարկությունը, Ստալինի հետ հանդիպումը, այդպես։ Տիգրան ջան, իսկ ով է գրել այդ պատմությունը։ Սցենարի հեղինակը Սամվել Բաղինյանն է հենց։ Այո։ Դերասաններից մեկը բեմադրվել է Գոյ թատրոնում։ Գոյում բեմադրվել է։ Այո, եւ դրանից հետո փաստորեն 2 օր հետո հրաման դուրս եկավ ԿԳՄՍ նախարարից լուծարել թատրոնը։ Գոյ թատրոնը լուծարել են։ Մենք վերջերս էին գնդել, լուծարել։ Չէ, լուծարելու հրամանը դուրս եկավ։ Այդ ԿԳՄՆ-ով է, մի հատ ասա, ԿԳԲ-ի հետ կապ ունի։ Չէ, բան մշակույթի նախարարությունը։ Հա, ո՞նց է հապավումը բացվում։ Կ գիտության, կրթության, գիտության, մշակույթի նախարարություն, հա։ Իսկ ինչի են ուզում փակել։ Նժդեի անունը ֆաշիստական են, չէ՞ համարում։ Ահա, հենց այդ ներկայացման պատճառով։ Հենց այդ ներկայացման պատճառով 2 օր հետո լուծարման Սունդուկյան թատրոնի հետ միացման ուրեմն հրաման դուրս եկավ։ Ահա։ Փաստորեն հիմա դատական process-ների մեջ են։ Այո։ Սառեցվել էր, ինչոր հրամանը անօրինական էին համարել, թե ինչ դատարանում, հիմա նորից վերսկսում են։ Ես էլ որոշեցի աուդիո տարբերակը անել, որպեսզի տարածվի։ Տիգրան ջան, ոնց կարանք ճանոթանանք այդ աուդիո տարբերակի հետ։ Արմեն ջան, դրանք անելու եմ եւ CD-ով, եւ ֆլեշկայի վրա։ Ահա։ Որպեսզի ֆլեշկան բաժանվի սահմանամերձ գոտիներ, այս սյունիկի հետ կապված, ահա, շատ ոգևորիչ ներկայացում է ասում։ Տիգրան, իսկ չես ուզում YouTube-ում դնես։ YouTube-ում կդնեմ հատվածներ։ Այո, դեռ հատվածներ։ Հետո որոշ ժամանակից լրիվը կտեղադրեմ։ Իսկ որ ալիքի վրա ես դնելու։ Անոն ունի ալիքը, թե՞ էլ չես որոշել։ Չէ, ես իմ ալիքով ալիք ունեմ։ Ունես, ունեմ։ Ուրեմն մանգանք Տիգրան Սիրավյան։ Ես իմաց կտամ։ Հետևենք։ Ես իմաց կտամ։ Դե դու ինձ զանգարի ուղղակի։ Շատ լավ։ Նաև դնելու եմ Bandcamp էպիսի կայք կա, որտեղ հնարավոր է եւ լսել եւ գնել։ Այո։ Նայած ինչ ֆորմատով, եւ MP3 եւ CD տարբերակով։ Այդ գնելը
լավ է, էլի ճիշտ է, որ մարդիկ գնեն, դուք էլ ֆինանսավորվեք։ Ներկայացման օրերին էլ ես գիտեմ ինչքան աշխատանք է թափված։ Ներկայացման օրերին էլ դեռ խաղում են ներկայացումը գոյի բեմի վրա։ Հա, խաղում են։ Ժամանակաժամը կա։ Ահա։ Ուրեմն տոմսարկղում էլ հույս ունենք, որ կվաճառվի ֆլեշկաները։ Այո, ֆլեշկաներ կան, հա։ Եղավ Տիգրան ջան։ Դե քոնը երաժշտությունն է։ Չէ, ես ձայնագրությունը զրոյից արել եմ։ Որակը ուղղակի արել եմ։ Որակը արել եմ, ձևավորել եմ։ Բայց ինչ երաժշտություն պետք է լինի, դու չես որոշել։ Ես եմ որոշել։ Դու ես որոշել։ Դե դա է, դա ասում։ Ձևավորումը, ձայնագրությունը, այդպես։ Հա, դե քո պրոֆեսիոնալիզմի մակարդակը։ Անում եմ նաև արդեն COVID-ի ժամանակաշրջանից անում եմ նաև Կոստանդարյան հատորներ։ Ահա։ Բանաստեղծությունները Էլի աուդիո, բայց շատ հետաքրքիր է, դա ասմունք չի, ուղղակի ընթերցում է։ Այո, անպայման չեն դերասաններ, այնտեղ կա լուսանկարիչ, կա գրականագետ, մասնակցողներ։ Այո, այսպես տարբեր ընթերցումներով հավաքում են։ Մի խոսքով գործի մեջ ես, զբաղված մարդ ես։ Եղավ Տիգրան ջան, քեզ շատ ուրախ եմ։ Հաջողություն, ինձ էլ ամիշտ հաճելի քեզ հանդիպելը։ Լավ, լավ երեկո ու բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բակա։ Ահա, քեզ պարոն Ժիրայրին սպասացրեցինք։ Տեսար, այնքան անհարմար զգացի, որ քեզ սպասացրեցի, պարոն Ժիրայր ասեցի։ Ահա, ստեղ մի քիչ ավելի համեստ է։ Սենց են գեղեցկացրել։ Դեսերտը։ Չէ, դեսերտը հեչ համեստ չի, շատ լավն է։ Հա, շատ է։ Սարսափելի քանակի թխվածքներ են։ Լուլը դե ասում ես, զգուշացնում ես։ Ես նկարում եմ, ես քրեշլոն ճռում ես մարդիկ։ Ոչ, ուշադրություն մի դարձրու։ Ես չեմ կարծի, բայց ես մարդիկ ինչ կմտածեն, ես։ Բայց չեմ ինձ ճռում, քիա։ Ես չի արմենի մոտ ճռում։ Հա։ Սոդից քծում ես քրեշլոյի վրա շարը։ Այսօր ցենս կամերային հանդիպում էր, որտեղ խոսալու բաները շատ էին, ուզում ենք ավելի շատ խոսենք, քանստե շոուներ նայենք։ Այնքան որ ես նույնիսկ սեղանը մոռացա նկարեմ, բայց անին նկարել եմ մի փոքր, կդնեմ։ Ուրեմն կես սախ մենակ այդ մաֆիոզների ձեռով։ Դիկինան այդ հենց երկու առաջ խոսած մարդն ամենը օրինակ ճաշակը։ Ինչ է, ինչ լավ է, մեջ սարքել է սիրունին ջան։ Ինչ լավ է, ոնց է տանը նստածնեն։ Այո, այո։ Այո, հանգիստ նստեցինք, շատ հաճելի է, շատ ափսոս, որ աստորեն վերջի հանդիպումն է մեր։ Ժիրա ջան, ուրեմն թռնում եք վաղը չէ մյուսօրը, հա։ Ամսի 30-ին, այո։ Դե մնաց մեկ էլ մինչև մյուս տարի։ Եվա ջան, ո՞նց ես։ Դուք առաջի անգամ եք Հայաստանում։ Տպավորությունները ո՞նց են։ Լավ են։ Ամենա մեծ տպավորությունը ինչի՞ց էր, երեխեք։ Այդքան տեղ եղաք։ Դե պարոն Արմեն, մենք ամեն տարի գալիս ենք, արդեն։ Ձեզ սարմանալի բան չկա։ Ոսկե աշնան։ Ես հիշում եմ, որ մնացած տարի ասում եմ, պետք է ոսկե աշնան բանտա։ Ես հիմա տարի հոկտեմբերից սկիզբ գնա։ Էվա ջան, իսկ ձեր մոտ չկար նենց ինչ-որ անսպասելի, օրինակ նորավանքներ, թե։ Հա։ Ինչ որ վիրա։ Այդ որի չէ։ Դե։ Հա, որ վիրա։ Որը խոլիրա իջակ ներքև այդ փոշը։ Այո, Էվային իջացրեցի, այո։ Հա։ Չէ, մենք անայտ էդ ռիշարեցի։ Այո, Էվային իջացրեցի փոշիրա, այո։ Լոդո դու ի՞նչ ես։ Ես չգնացի, ես ներքև նա։ Ահա, չգնացի։ Հա։ Դե լավ, Սևանը լավ տպավորվեց։ Հետո գնայի բառն արմեն, ես Սևանը շատ լավ դիմավորեցին։ Ես ֆոբիան եմ, ես ներք մտտերին չէ։ Դե գիտե լուլուներ, չէ՞ իհարկե։ Հա։ Լուլուն Հայաստանը անկեղծ ասած մեզանից լավ գիտի։ Շատ։ Հա։
Լուլու, երեի որտեղ ապրեիր, այդքան չմանգայիր։ Բնական ամբողջ։ Դե բա դից բաղա, որ դուք, հա, դուք ամեն օր դից գնում եք այդտեղ, չէ՞։ Որտեղ ասում կգնամ էլի, մի օր կգնամ։ Մենք որ գնենք ուրիշտեղ, այնտեղ շատ ենք ման գալիս, այնտեղ ապրողներս կին, չգիտեն որտեղ։ Կա տենց բան, ճիշտ է։ Բայց հոկտեմբերին արժում է այդտեղ լինել, այդ աշունը շատ սիրուն ասում։ Դիլիջանն է, չէ՞։ Քաղաքից դուրս, հա, քաղաքից դուրս։ Երևներ են։ Դիլիջանն է սիրուն, նորավանքներն է սիրուն։ Զախկաձոր այդ ճոպանուղից որ ներքևից նայեմ կամ այդ փոքրը հրաշք է, հրաշք։ Այդ ճոպանը որը մեր Լոս Անջելոսում կոնկրետ, բայց ասեմ Ամերիկայում, Ամերիկան դիքը նա ունի, ամենտեղ իր կլիման ունի, բայց Լոսում չկա այս արժում է։ Դա գործում խնգարի դերա։ Ասում ես ամենալավ խնգարի։ Բաբշե իմ ընկերուհին ասում է Իգրան ջանի, իսկ դուք եք եկել գնում։ Ես ոսի 15-ի մեկնում եմ միանալ իմ ընտանիքի։ Նոյեմբերի։ Նոյեմբերի 15-ի, ահա, որ իմ դայդաշը տոնեն 27-ին իմ երեխեքիս հարազատներս է։ Այո։ Սիրո։ Կարոտել եմ բոլորին։ Նո։ Դե, հրաժեշտը երևի դուրս է տանք, հա, ժողովուրդ, որ բոլորը։ Դա ստեղ անենք, նաեւ դուրս է։ Այո։ Հա, մի հատ ստեղ հրաժեշտ տանք, մի հատ դուրս է տանք։ Այո։ Ստեղ փորձնական, մի հատ եկեք փորձենք հրաժեշտը տենանք ոնց է ստացվում։ Դες ես բարի ճանապարհ։ Շնորհակալություն։ Մնացորներն էլ բարով հասնեն իրանք։ Այո, ձեր տները հասնեք բարով։ Մենք գնում ենք, բայց իրանք մերոնք, մերոնք։ Ահա։ Հաճախ կան, չէ՞։ Այո։ Հայերենից չմոռանան։ Այո։ Իսկ դու գնում ես բայց կվերադառնա։ Այո։ Ոնց միշտ, հա, մենք միշտ գնում ենք։ Չէ, հաստատ, ուրիշ մոտ արդեն գրաֆիկա։ Հա, այսօր աստիկը չկա։ Ինչ է եղել։ Մարտա է եկել աստիկը։ Հա։ Հա։ Դե լավ։ Դե լավ գնալու չէ, արդեն գնալու։ Ես հասկացա արդեն, այս փորձը լավ անցավ, այնտեղ հրաժեշտը կտա։ Ահա, Անին էլ ասաց մի հատ բամբակ նվեր ստացավ։ Տիգրանը ամեն ինչը ֆիքսում է։ Հա, դիվանը չէ, շատ մեծ է, բայց ինքը արդեն քանի տարի չի աշխատում։ Ներեկացանք, հա, երևի։ Դե ի՞նչ եք, ի՞նչ եք եկեք, տենանք ինչ ենք անում։ Ես էր անունը։ Ինչա։ Սավոյարդի։ Շատ լավ տղա էր, մատուցողը, հեսա մերոնք դուրս են գալի երթով։ Հիմա կխնդրենք ինքը մեզ ընդհանուր կնկարի։ Սենց դանդաղ գալիս են լուրջ։ Էնա Տիգրանը հետը զրուցում է։ Դեմ ավարտեցինք։ Լավ մնաք։ Լեսուն ձեզ։ Միշտ առողջ եւ խաղաղ երկինք։ Ձեզ բարի ճանապարհ։ Բոլորին բարի ճանապարհ։ Այո։